Նոյեմբերի սկզբին Հունգարիայի մայրաքաղաք Բուդապեշտում հայ-ադրբեջանական կարգավորման միջանկյալ փաստաթուղթ կարող է ստորագրվել, պնդում է միջազգայնագետ Անդրանիկ Հովանիսյանը։ Անցած շաբաթվա ընթացքում ես տարբեր աղբյուրներից նմանատիպ տեղեկատվություն եմ ստացել։ Վերջին շրջանում Բաքու, Երևան այցելած արևմտյան բանակցիներն էլ չեն բացառել միջանկյալ փաստաթղթի ստորագրումը։ Հովանիսյանի տեղեկություններով մինչև համաձայնեցված փաստաթուղթը կդրվի բանակցային սեղանին, եվրոպական տարբեր մայրաքաղաքներում շատ ակտիվ հանդիպումներ են վարում երկու երկրների հասարակական սեկտորի ներկայացուցիչները, ներկայանալով կառավարության անունից։ Իմ տեղեկություններով հասարակական սեկտորից են, բայց այնպիսի անձիք են, այդպիսի ճակերտների մեջ ասեմ, փորձագետներ են, ովքեր շատ սեմ կապեր ունեն այսօրվա իշխանությունների հետ, եւ այդ հանդիպումների ժամանակ իրենք շատ հստակ ասում են, որ ներկայացնում են Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը, այդպիսի լիազորություն ստացել են իշխանությունների կողմից։ Հովանիսյանը պատահական չի համարում Բաքվից Երևան ուղարկված հրավերը։ Նոյեմբերի 11-ին Ադրբեջանում մեկնարկում է ՄԱԿ-ի կլիմայական գագաթնաժողովը, որին սպասում են նաև Հայաստանի ներկայացուցիչին։ Հովանիսյանը փաստերը համադրելով ենթադրում է, որ մինչև COP29 համաժողովը ստորագրված է լինելու հայ-ադրբեջանական միջանկյալ փաստաթուղթը, եւ Հայաստանի ներկայացուցիչը Բաքու է մեկնելու խաղաղության պայմանագրի դրույթների շուրջ վերջնական համաձայնություն ձեռք բերելու։ Այդ միջանկյալ պայմանագրում երկու կարևոր կետ են լինելու, որը Ադրբեջանն է առաջ դնում։ Հովանիսյանը վստահ է, Ալիևը նորից է պահանջելու Փաշինյանից ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որպեսզի վերջնականապես փակի Արցախյան հարցը։ Երկրորդ պահանջով Ադրբեջանի նախագահը ձևակերպելու է անկլավային նկարտումները, պարտադրելով դրանք ևս ճանաչել իր երկրի մաս։ Իհարկե, հետագայում սա առիթ է տալու Ադրբեջանին էսկալացիա սկսել։ Եվ հիմնվելով այդ կետի վրա, որ ասի, տեսեք, դուք ճանաչել եք անկլավները որպես Ադրբեջանի մաս, ուրեմն մենք ունենք իրավունք հարձակվել եւ վերականգնել մեր կոնտրոլը այդ անկլավների նկատմամբ։ Նույնն է արել Բաքուն Արցախի նկատմամբ։ Փաշինյանի Ադրբեջանի կազմում Արցախը ճանաչող հայտարարությունը դրոշակ է դարձրել ու ներխուժել հայկական երկրորդ հանրապետություն հակահաբեկչական գործողության անվան տակ։ Միջազգայնագետն ակնհայտ է համարում այս սցենարը նաև Հայաստանի դեպքում։ Բաքուն արդեն սկսել է հող նախապատրաստել սադրիչ հայտարարություններով, իսկ Փաշինյանի ու նրա թիմակիցների շրջանում չգիտես ինչու արձակուրդային տրամադրություններ են։ Իրենք միայն շահագրգռված են, որ ապահովի իրենց անվտանգությունը։ Ինենց անվտանգությունը եւ ոչ ավել, ոչ պետք է հեծանի։ Գեցե հեծանիվը գորալու փոխարեն Հայաստանի ղեկավարը չպետք է լքի կառավարության շենքն ու ամենժամյա ռեժիմով պետք է հետևի անվտանգային դրությանը, կարծում է Հովանիսյանը։ Հատկապես որ չի բացառվում, մինչև տարեվերջ ստորագրվի խաղաղության պայմանագիրը հայկական կողմի համար ստորացուցիչ պայմաններով։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան եւ Նորայր Հակոբյան, Հայլուր։